You can play, guys. Ուզիղ բրնի արևս, ուղիղ պահի։ It's okay, արդեն բրնելա։ Okay, այսա կնգնի կկոտրվի ճանա։ Հա, it's okay, լավ ապահել։ Alright, հիմա, չէ, մի հատ պտտի, պտտի, other side։ Ստեղ կանգնի է մի ճան։ Okay, հիմա Good job, Ella. Դե հիմա Էմինա խփելու։ Չէ, Ella, չեն փախցնում։ Մեկը պիտի խփի արևս, չէ։ Okay, հավասար, մի հատ Էմին հաղթեց, մի հատ Էլլա։ Հա, սայդնել արեք, okay։ Բայց ինքը որտեղ ուզի կարա պահի Էմի ջան։ She can, ահա։ Էլլա, դրա համար պիտի շատ ուժեղ բռնես։ It's okay, Էլլա, Էլլա։ Պետք է ուժեղ չխփեք Էմի։ Էլլա, պիտի այսենց բռնես, այսենց, դրա համար ձևը ցուցենք տալիս։ Այդպես, մի հատ է խփի, ոչինչ։ Ոչինչ, արևս։